All right. VBS is coming. Անոնք որ այդ երկրորդ վիդեոյի մասը չհասկացան, COVID-ից հարցուր որ հասկացան ինչ է։ VBS-ի volunteer-ներու ասին որ մեկ անունի դեղ մնացած է, որ գրնաս իբր գամավոր արցանակրվել, ուրեմն երկու այդ բարեկամները կչանային հասնել այդ VBS-ին եւ մեկ հատ արավ վերջին դեղը ուրախությունով, բայց վերջը դիրեկտորը եկավ ասա որ էջմը եւս կա, հաջորդն ագնանք շարունակել, անանք որ մեր ցանգին վրա շատ դեղեր կա, անունի դարձանակրեցեք, հուլիս 13-ին 17-ը պիտի ըլլա դերեկամի եւ Everest, աշխարհի ամենաբարձր լերան անունով է, ամենադժվար մարտահրավերներն ալ կյանքի դժվարություններն ալ գրնանք հաղթահարել, մակլցիլ դերոջ զորությունով Everest, այդ թեման ադիգա է VBS-ի, so դեր օրհնությունն է ինչ կպատրաստվին կանոր, դերոջը պատկամը պիտի լսենք, իր զավգին միջոցով. Thank you. Pai Luis. Good morning. Good morning. Pai Luis. Guten Tag. Kides VBS շատ կարևոր է որգնանք. It is. VBS is an important part of our church. Mikani Shapaten, I'm wrong language. In a couple weeks, we're going to be celebrating in a very important day. Օրմա պիտի ուրախությունով ընդունենք Mikani Shapaten. I know you might be counting and you'll see July 1st, but it's not my birthday, which is very important, but that's not what I'm talking about. Ոչ թե հուլիս 1-ն է, որ տարեթարցս է այդ օրը, բայց ադոր մասին չեմ խոսիր. A few days later, we're going up to camp during that time, July 4th. July 4-ը հուլիս 4-ը որ camp պիտելանք մենք, այդ օրը նշանակալից օրմն է. And that day, of course, is the day that America decided that they knew how to run this country better than England did. Օրմն է ադիգա, որ 200 քանի տարիներ առաջ Միացյալ Նահանգները Ամերիկան որոշեց գրնան իրենք անկախ կերպով երկիրը կառավարել ավելի լավ քան թե անգլիացիները, որ իրենց կդիրաբեդեին. So their founding fathers, the people that represented the 13 different colonies or states of that time, came together and decided that we're going to sign this paper, send it to England, and declare our independence. Ուրեմն այդ օրն է որ միասին եկան եւ 13 նահանգներ որ այնադեն կար, այս երկրի նախահայրերը որոշեցին այդ հաստատակիրը ստորագրեն անկախության. Every American should read the Declaration of Independence. Ամեն ամերիկացի պետք է կարդա այդ հայտարարությունը անկախության հաստատակիրը. Whether you're born here or you're not, or you came here and you're now going to be living here, you need to know what's on that paper. Եթե հոստնած ես կամ ոչ յետք եկած ես եւ քաղաքացի եղած ես, այդ թուղթը կարևոր թուղթ է. It goes through multiple lists and tells exactly why America should have its own independence. Եվ դարբեր գեդեր գտնե ինչու համար իրենք կսկան որ Ամերիկան Միացյալ Նահանգները անկախություն պետք է հրճակի. And if you knew the reasons why America came into existence, people would live differently now. Եվ եթե իրավ գիտնայինք մենք ալ ուրիշներ ալ ճիշտ ինչու համար պատճառը ինչ է որ այդ անկախությունը ստացած են հասկանանք այդ թուղթը դարբեր պիտի ապրենք. Last week we were learning about a nation, a state, a city that did not have its own independence. Անցյալ շաբաթ սերդեցին քաղաքի համար, երկրի համար այնադենվա, որ իրենց անկախությունը չունեին. The city of Athens was under rule by the Roman government. Աթենքի քաղաքը կդիրաբեդեր Հռոմը, հռոմեացի կառավարությունը. And just like every other known people at the time that was under rule by Roman government, they were supposed to answer to the Roman people. Եվ ինչպես ուրիշ քաղաքներ ալ, որոնք հռոմեական դիրաբեդության դակն էին, պետք է որ իրենց պատասխանները, իրենց հպատակությունը թեպի Հռոմ ըլլար. But the unique thing about the Roman people, they recognized cultures and religions of other countries,
and people and let them go and let them do their own thing. Ուրեմն հռոմեական կառավարության գայսրության մեկ լավ գերբերեն աներ, որ դարբեր ժողովուրդները կհարկեին եւ անոնց օրենքները գիտեին, գարդոնեին, որ իրենք ուզածնուն պես ապրին։ We read about it in the Bible. We know that the people of Israel had all their festivals, had their religion, had their culture still, even though they were supposed to pay taxes to Caesar. Սուրբ Գիրքեն գիտենք նույնիսկ հрьяաները, որ գաբրեին Հրեաստանի մեջ հռոմեական գայսրության դակ, իրենց դոները կբահեին, իրենց ընկերական օրենքները գնային, այդ բաները կրնային ազատ գերբով պաշտել եւ անել։ The Greeks were no different. The people of Athens were no different than the Jews. Ուրեմն հույներն ալ աթենքի մեջ ապրողներն ալ հрьяաներեն դարբեր չէին։ The Roman people recognized the culture of Athens and said, you can continue doing your own thing. Հռոմեական գայսրությունը գիտեր ասկը ինչ տեսակ ասկ մնե հույները եւ գարդոնեին, որ իրենց ուզածին պես ապրեին։ They recognized that the city of Athens was the center of the known world in intelligence. Եվ գիտեին գտնեին, որ Աթենքը իբր գետրոն դեղ մներ իմաստության, հանջարի, գիտության։ New philosophies would come out of the Athenian people, and the Romans recognized that, and they let them continue to study and learn and teach. Նոր փիլիսոփայություններ մեջտեղ գուքար Աթենքի հույներեն եւ հռոմայացիները գարդոնեին, որ այդպես շարունակեն իրենք։ One of them was what we talked about last week, the idols. Մեկ հատը այդպես ունենալ իրենց արցաններն էր, իրենց գուրքերն էր։ The Roman people, their religion was not personifying gods like the Athenian people were. Հռոմեացիներու գրոնքը իբր այդպես չէր, ինչպես Աթենքի հույներն էին, որ աստվածներ, չաստվածներ ունեին։ They had gods, but they weren't people like us. They looked like people. Athenian gods looked like us. That's why their idols looked like humans. Ուրեմն հռոմի իբր եթե ունեին գուրքեր մարդու չէին նմաներ անոնց։ Հույներունը իրենց գուրքերը մեզի ինձի քեզի պես մարդոց գլմային իբր աստված։ So personifying deities was one of the things the Roman government, the Roman religions adopted from the Greeks. They knew that the Greeks were onto something. Ուրեմն հույներեն ադիգա արին հռոմեացիները եւ գուրքեր մարդու գերբարանք արածեին հույներունքով։ And when the Athenian people were coming up with new philosophies and they were coming up with different aspects of the religion and different gods, even these were adopted, although they would probably change the name of a couple of them here and there. Եվ թեպետ արածեին այդ գուրքերը աստվածները անունները կփոխեին, բայց նույն աստվածներն էին ինչ որ հույները But the կպաշտեին։ reason that these gods would come into existence and people would think them up were because of myths. Եվ ինչու ասպես գուրքեր իբր գուզեին պաշտել ընել իրենց սորվածներեն նախահայրերեն պատմություններ եկած էին։ Don't get me wrong, myths are not lies. They're not made up they're not made up. They're representations of things that actually happened in the past. Ուրեմն պատմություններ կամ հեքիաթներ վեբերե եկած էին, ոչ թե ամենը սուտ բաներ, երբեմն շիտակ պատմություններ կար մեջ են որ գուքալ։ They try to explain what is not known. Գչանային բացադրել բաներ, որ հասկանալի չէր։ So for example, the first one we actually have, we're surrounded by idols, right? So the first one we have is aging. Ուրեմն առաջինը որ գա եւ այս բادرում վրա փակցված պատկերներն է դարբեր բաներ, որ գա հավատային, առաջինը իբր դարիքը առնելու կամ ձերանալու իրականությունն էր։ We were actually talking about this morning in the prayer. We have no exact idea. We have an idea, but no exact notion of why the human body ages. Այս արդու աղոտքի բահունալ գխոսեին ասոր մասին, իրական բաջարը չենք գիտեր ինչու մարդուն մարմինը, իմ եւ քու մարմինը կամած գձերանա գինա։ 2000 years ago, you can only imagine how much less they knew about the human body aging. Ուրեմն 2000 տարի առաջ երթանք այնադեն ավելի քիչ գիտեին թե ինչու մարմինը կամած գհիննա գձերանա։ So to explain why the body ages, they said there's a God that is control of aging. Ուրեմն բացադրելու համար ադիգա հույները իրենց գուրքերուն իրենց աստվածներեն մեգուն անունը տրած էին որ պատասխանատու էր մեր մարմիններուն հիննալուն։ And for them, the answer to preventing someone from aging, because that's always been something we want,
is to give glory and honor to the God of aging. Ուրեմն իրենց համար եթե չէիր ուզեր ձերանալ կամ դարիքդ ավելի արագ առնել, այդ Աստվածին, Չաստվածին պետք է փառք տայիր, անոր ներկայացնեիր զոհեր, որբեսի քու դարիքդ գամած ձերանա։ Now we might give money to the doctors of aging. So ours is a little different, but in a way it's exactly the same thing. Nothing's changed. Ուրեմն գազես մենք ալ այս օրերու մեջ բժիշկներուն գուտանք այդ տրամները, որ մեզի օգնեն, որ ավելի կանուխ չի ձերանան։ But idolatry back then was strictly because they had no explanation for why things happened. Ուրեմն գրաբաշտությունը, գուրքեր բաշտերը այն ադենվա, բաներ որ չէին հասկնար, անոնց պատասխանադու գուրքեր գորոշեին եւ անոնց կբաշտեն։ Which hopefully this last week we've also come to that realization that we begin to commit idolatry when we have no explanation for what we're doing. Ուրեմն what we're մենք living. ալ ուշադրություն ըլլալու ինչպես անցյալ գիրակվի պատկամնալ այդեր որ բաներ որ չենք հասկնար, կսկսենք անոնց գուրք տնել եւ անոնց բաշտել։ So last week we talked about Paul entering the city of Athens. Անցյալ շաբաթ տեսանք ինչպես Պողոս Աթենք քաղաքը մտավ, We talked about what he saw. ինչ տեսավ, He saw a city swamped, submerged, drowning in idols. տեսավ գսե քաղաքը լեցված գուրքերով։ We saw what Paul felt. Ինչ ըսկաց Պողոս, We saw him feel greatly distressed, angered, the same type of anger that is described for God when he was dealing with idolatry. գսե Պողոսի համար իր հոգին քրքրված էր իր մեջ։ Այդ նույն բառը որ Աստված գսկա, երբ որ գտեսնե գուրքեր մարդիկ կբաշտեն։ And then we recognize what Paul did. Եվ ինչ հրա Պողոս, Paul went into the marketplace, he went into on Mars Hill, he went into public places to try and plead with the people that I know the one true God. ինքը կնաց գսե հոս հրաբարակները մարդուց հետ սկսավ խոսիլ եւ իբր բացադրել իրենց որ ես գիտեմ այդ Աստվածը որու մասին կխոսի։ And we compared that to our lives now in the way that we think we know God. Եվ ադիգա կփախտadենք հիմա մեր կյանքին հետ ինչպես մենք կխորինք թե Աստված հասկացած ենք ով է։ However, we recognize that Paul made a point. We don't know God. God Boss. knew us. Բողոս հստակ ըրա որ մենք Աստված լման չենք հասկնար։ Աստված է որ մեզ գիտե։ And people will recognize who God is based on the way we live our life. If we glorify God with our life, it will point to God. Եվ ինչպես կհասկնանք Աստուծո, եթե իրական անձը Աստված գիտնանք, ինչպես կփարավորենք զինքը, ինչպես կբաշտենք զինք, անիգա է շիրակցևը։ If you don't live a life glorifying God, people will see the idol that you're glorifying. Եթե իրավ չենք բաշտեր դերը Աստված շիրակցևով, այնադեմ մարդիկ կտեսնեն գուրքեր որ So կբաշտեն։ today I want to continue and go into what Paul said. Ուրեմն գուզենք այսօր շարունակել եւ նայել թե Պողոս ինչ ըսավ։ And it actually starts off with what was said about Paul. Ինչ ըսին Պողոսի համար, նախ ադի տեսնենք։ Because when he starts to speak, when he starts to stand up in the Areopagus, which is the Mars Hill, he was initially interrupted by these philosophers saying things about him. Ուրեմն երբ որ այդ Մարս լերան վրա փլուրին վրա ելավ խոսելու ունելու զինքը խանգարեցին ֆիլիսոփաներ որ 4 կողմներ գեցուցին ցևով։ So let's go and read that, and that's in Acts 17. 17-րդ գլուխ կորս կարակելոց And let's see exactly what Paul said. նայենք Պողոս ինչ կսե։ Starting from verse 16. 16-րդ համարն կորս կարակելոց 17-ը Starting from verse 19. 19-րդ համարեն շարունակենք ուստի առնելով զայն Պողոսը առնելով դարին Արիսպակոս ու գսեին գրնակ գիտնալ թե ինչ է այդ նոր ուսուցումը որթուն կքարոզես որովհետև քանի մը դարօրինակ բաներ լսել գուդաս մեզի ուրեմն գուզենք գիտնալ թե ինչ կրնան ըլլալ ասոնք որովհետև բոլոր աթենացիներուն եւ հոն քաղտած օդարականներուն ժամանցը ուրիշ ոչինչ էր քան նոր բան ասել կամ լսել Հետևաբար Պողոս կայնեցավ Արիսպակոսի մեջ եւ ըսավ Աթենացի մարդիկ գնշմարեմ թե ամեն ինչով չափազանց գրոնասեր եք քանի որ ես շրջելով ու ծեր ճաշտամունքը զննելով կդա զոհասեղանը որում վրա քրված էր անձանոտ աստուծույն
Ոստի ան որ մե թուք գագնածիկ առանց ջանչնալու ես զայն գհրջագեմ ցեզի Աստված որը ստեղծեց աշխարհը անոր մեջ եղած բոլոր բաները ինք որ դերն է երկինքի ու երկրի ոչ կփնագի ցերագերդ դաջարներու մեջ ոչ ալ կխնամվի մարդոց ցերկով իբր թե ովևէ բանի գարոդը լար քանի որ ինք կուտա բոլորին ցանկ շունչ եւ ամեն ինչ մեկ արյունե ստեղծեց մարդոց բոլոր ասկերը, որբեսի փնագին ամբողջ երկրի մագերեսին վրա եւ սահմանեց նախաբես որոշված ժամանակները եւ անոնց փնագարանի սահմանները, որ փնդրեն դերը ու թերևս գտնեն զինք խարխապելով, թեպետ մեզմե յուրաքանչյուրենալ հերու չէ։ Արդարև անով գաբրինք, գշարժինք եւ գանք։ Ինչպես ծեր փանաստեղծներեն ոմանք ալ ըսին, քանի որ մենք անոր ցեղեն իսկ ենք Ուրեմն Աստծո ցեղեն ըլլալով բեք չէ գարձենք թե Աստվածությունը նման է ոսկիի կամ արծաթի կամ քարի քանթակված մարդկային արվեստով եւ երևակայությամբ եւ հիմա Աստված անդեսելով այս անկիդության ժամանակները ամեն ուրեք կպատվիրե բոլոր մարդոց որ աբաշխարեն որովհետև սահմանած է օրմը, երբ պիտի թադե երկրակունտը արդարությամբ իր որոշած մարդուն միջոցով եւ այս մասին հավաստիկ տված բոլորին մերելներեն հարուցանելով զայն Հիսուսը։ Let's stop right there. Okay, so Paul said a lot. There's a lot of stuff that's being written here. Մեծ քարոզմն է, որ Պողոս հոս կրված կդեսնի։ Now, this isn't probably exactly what Paul said. Paul is repeating to Luke, who wrote this, what was the idea. He was probably in Athens for days, and he was probably talking to them for days. So this might have been days-long sermon. Օրեր գեցավ ինքը Պողոս աթենք եւ ասիգա իր խոսածը Ղուգասի գարցանակրեր, քանի Ղուգասն էր որ գկրեր այս քիրքը։ But we can definitely get an understanding of what Paul was trying to say. Կդեսնեք թե ինչ պատկամ կչանար Պողոս տալ։ Paul was called a babbler. Խոսող իր բեր ըսվեցավ իրեն համար 16. 16-րդ համարի մեջ 18. 18-րդ համարի մեջ ճիշտ բառը գսե որ He was գսեին called- թե իբր սերմնակաղը կգոչեն հոստեղը Okay. And Armenian translates it exactly the way the Greek was translated. հունագանը հունարենեն իրական թարգմանված այս բառը The exact word that's used is a seed picker. ուրեմն սերմը իբր առնողը գսվի And this was Խաղեղը։ used, this was used for birds, not for people. Այս բառը կկործածվեր թրջուններու որ գերտան եւ սերմերը կքաղեն գառնեն And specific birds, the ones that would get the seeds, but more specifically those scavenging birds that would go after people that were already eating and they already got their kill, and they would go get the scraps of meat or the scraps of seeds, what was left over. Մասնավորապես այդ թրջունները որ փանիմը գերված փանիմը անոր յետևեն գերտային մնացածները առնող թրջուններն էին However, in the intellectual circles, this would be used as an insult. բայց մտավորական այդ շրջանակներում մեջ ասիգա իբր լավ փարմը չեր ամոթ փարմը It was used as a slang word to describe somebody that plagiarizes information from other intellectuals. Ուրեն կկործածվեր անցերու համար որ խաղապարը ուրիշեն կքողնար եւ իրենը գներ So Paul was accused of being a thief. Ուրեմն ցևոմը Պողոսի գսեին որ ասածները իբր դեղեմը կողցեր A ես thief of knowledge. գիտություն կողցեր ես դեղը And he was taking from other people and things and passing it off as his own. Եվ գարնես ասփաները խաղապարները դեղերեմը անբես մը կներկայացնես որ քուգդե Other translations use the word charlatan, or like a joker, an actor. Ուրեմն ուրիշ թարգմանությունը գսե իբր իրեն թերագադարմը գադագողմը գադակներ ընողմը գսվի If you ask Paul, he will probably say, yeah, this is not my information, I'm just the messenger. Եթե իրավ հարցնեիք Պողոսի պիտի ընդուներ ադիգա որ այո ես միամ պատկամափեր մնեմ Same thing, when I stand here and preach, this isn't my message that I'm giving you, it's God's message. It's the Bible. նույնիսկ այստեղ եմ փեմեմ որ կքարոզենք ասի իմ պատկամս չէ դերոջ մե արած գուտան So it might not have been an insult, but the second one really was. Երկրորդը բայց ավելի իբր քեշ կերբով այդ անունը գուտային They accused Paul of advocating foreign gods. այնպես մը հանցանք ցկեցին Պողոսի վրա որ օդար աստվածներ գչանաս մեզի փերը Remember that
the Greeks would make gods of things that they did not understand. Հիշենք ինչ որսինք Աթենքի մարդիկը Աստվածներ գորոշեին փաներու վրա որ չէին հասկնա Let me expand that because religion was like that. Gro- Every culture would make gods or figures that would explain things that are unexplainable. Գրոնքը այդպես էր ամեն ժողովուրդներ երբ գրոնքի գուքար գչանային Աստվածներ որոշել փաներու որ չէին հասկնա So when Paul was describing this man Jesus that came to save the world and the resurrection of Jesus, Ուրեմն Պողոս երբ գչանար բացադրել այս Հիսուսի համար որ աշխարհ եկավ եւ հարություն արավ they could not comprehend a man coming and doing that and this resurrection following. So they thought Paul was meaning this God named Jesus and this goddess named resurrection. Ուրեմն քանի որ չհասկացան ադի խորեցան Պողոս կքարոզեր Աստծո մասին անունը Հիսուս եւ Աստվածուհիի մասին անունը հարություն And this God and goddess were working together to try and, as Paul was saying, save mankind. Ուրեմն գչանային խորիլ որ Պողոս կքարոզե փամը որ այս Աստվածը եւ Աստվածուհին իրարու հետ կկործեն եւ մարդկությունը գուզեն փրկել However, Paul recognizes this and says, no. Let me explain to you what I'm trying to say. Պողոս դեսավ ինչ կխորին եւ իրենց աղաչեց որ բացադրեմ ցեզի ինչ կսե And he hinges his sermon on one idol that he found out of the probably millions that were in Athens. Եվ չանած իմաստությամբ կդավ մեկ Աստվածի վրա հազարավոր գուրքեր գային բայց մեկ հատ մը կդավ եւ իր պատկամը ցևով անոր վրա թրավ And you see it printed in purple, actually, on the back, on the walls. But it was the idol that was unknown. Եվ գտեսնենք այս թուղթերը որ բادرուն վրա գտեսնենք մեկ հատ մանիշագակույն է որ հարցման նշան մգա անունը այս Աստծու անձանոտ Աստվածն է Some unknown God. անձանոտ Աստված This wasn't a unique experience. Եզակի փորձառությունը չէր ասի Writers write about even temples being made for this unknown God. Նոր փամը չի ասիկա քրություններ կան ասոնց մասին նույնիսկ շենքեր գշինվին այս անձանոտ փանին And համար Paul uses it as a point in verse 23, reminding them, you are ignorant of the very thing you worship. Ուրեմն գսե Պողոս 20-րդ համարդի մեջ գսե որ այդ փանը որ չեք գիտեր ադոր վրա անիգա է որ գբաշտեք դուքանույն You worship an unknown God, let me tell you about the God I worship. անձանոտ Աստված մը գբաշտեք ես ասեմ ցեզի ով է ասի So Paul, just like any great pastor or evangelist at that time, goes into a 5-point explanation of who God is. Եվ ինչպես ովևէ հովիվ մը գնե կամ ապիդարանիչ մը գնե Պողոս արաքյալ հոս 5 կեդերով չանած բացադրել այս անձանոտ Verse Աստված 24, he says that God is the creator of the universe. 24-րդ համարի մեջ սկսավ այս Աստվածը աշխարհը Now, ստեղծեց remember the two philosophical groups that are there, the Epicureans and the Stoics. Հիշենք այդ երկու խումբերը որ հոնդեր գային Եբիգուրյանները եւ Ստոիկյան փիլիսոփայական խումբերը որ The գային Epicureans believed that the creation of the universe was done by random chance. Եբիգուրյանները գհավատային որ ստեղծագործությունը այդպես հանգարց եղավ It just so happened that every piece of atom and every piece of the stars and everything just so happened to place perfectly like this, and then poof, here we are. Անպես մը գհավատային այս բոլոր բաները միասին եկան թրվեցան եւ հիմա հոսենք մենք The Stoics, on the other hand, they were these people that believed in endurance, and you're controlled by all the gods around you. They believed the gods came and made this for themselves. Ստոիկյան խումբնալ գհավատային որ այս բոլոր աստվածներն էր որ միասին քալով ստեղծեցին մեզ աշխարհը բոլոր եղածները And we are just entertainment for the gods. Եվ մենք ալ անոնց ցերկին մեջ ցևով մը խամաջիկներ փապետներ ենք այդ աստվածներուն So ցերկերում you can imagine the idea, the confusion, the conflict of interest when Paul is explaining that God is a personal God. Ուրեմն երևակայեցիք ինչ խորեցան այսպես եւ Պողոսը սա որ Աստված գրնանք ճանչնալ անց մնե And he handcrafted creation so that we could know him more. Եվ իր ցերկով ստեղծեց մեզ աշխարհները որ մենք ալ զինք ճանչնանք It's absurd to think that we could build something that could house the Spirit of God. Եվ սա որ անգարելի է անհավատալի է որ խորինք թե գրնանք
շենք մշինել եւ այդ մեծ Աստվածը մեջը տնենք։ Of course, the only thing that God would dwell in is something that He's created. Եվ միակ բանը որ Աստված անոր մեջ գաբրի, բան մնե որ ինք ստեղծած է։ And I'm not pointing to me as in me, but I'm pointing to us as in people. Եվ People մենք- are what God Եվ inhabits. ժողովուրդ մենք որ Աստված ինք ստեղծած է, անոր մեջ ինք կրնա ապրիլ։ The next verse Paul goes into saying that God is the sustainer of the universe. Եվ չորդ համարին ոչ վերգերթա Աստված իր միջոցով ամեն բաները երկինք հաստատած իր ցերկով։ It is absolutely absurd to think that God needs to be served by mankind. Ուրեմն ադոր համար անգարելի է խորիլ որ Աստված մենք կրնանք իրեն ուզածները դալ։ As if he needed anything from us. Կարծես թե մեզ մե փամը պետք ուներ այդ մեծ Աստված։ He's the one that provides for us. Ինքն է որ կհայթայթե մեզի ամեն։ We're the ones that need him. Մենք է որ իրեն պետք ունենք։ We don't do this, we don't gather together like this because he needs it. Ասպես միասին չենք կար, քանի որ ինք պետք ունի։ He's not like one of those gods and Athenian gods and goddesses that they would get angered if another god was being worshipped more than them. Ոչ թե իրենց մյուս աստվածներուն բեսեր որ մեկը կփարգանար, եթե մյուսը ավելի կբաշտեին։ So we have to give tribute to both of them so that they'll both be happy. Ուրեմն գչանային փոլորին հոգտանիլ նույն զոհերը մատուցանելին որ աստվածը կամ մյուս աստվածը We չփարգանար։ gather together to worship God. Մենք կհավաքվենք միասին Աստված բաշտի։ We do good works out in the open. Բարի կորձերը գնենք բացօտյա We գերբով։ pray, we read the Bible, we sing songs to him. Գաղութենք Աստծո խոսքը կգարթանք, երկենք բոլորը դերոջ։ We do all this because we're in a relationship with him. Գնենք ասիգա քանի իր հետ Աստծո հետ հարաբերության մեջ ենք։ We don't do it because he needs it. Չենք գներ քանի որ ինք պետք ունի։ I talked about that in Sunday school all the time. There's no checklist that you can go through and make sure that, oh, I did everything good today. Գիրակնորիայի մեջ կխոսենք ասիգա, ասանք ցանգ մը չիգա որ ամենով վրային գանցնիս եւ նշան մգնես ասալ ըրի այսօր։ You are in ասալ ըրի այսօր։ relationship with the creator of the universe. You act accordingly. Թուն հարաբերության մեջ ես Աստվածը որ ստեղծած է երկինքն ու երկիրը իր հետը գաբակցության մեջ ես։ If you don't act accordingly, question the relationship that you have. Եվ եթե ադոր համեմատ չես ապրիր, ուրեմն հարցուր թե ինչ կա քու եւ Աստծո միջևը։ Third, Paul says that God is available to us. Երրորդ մասը որ գսե Աստված պատրաստ է մեզի հետ հարաբերել։ And that he brought us all out of one man, all out of Adam, so that we could perhaps reach out for him and find him. Եվ անա գսե մեկ անսեմը փերավ մեզալ գսե որ իր հետը գաբունենա։ And the reach out that it talks about is the same verb used to describe a blind man who is groping and feeling through the darkness. Եվ այդ բարը որ կորզած է որ երգնանք եւ Աստծո հետ գապ բահենք ճիշտ գույրին կորզածեն երբ որ գչանա փամը թբնալ կամ կդնել աչքերը կոց։ Imagine when you wake up in a hotel room or you wake up in a friend's house and you have no idea where you are and you need to go to the bathroom. Եթե դեղ մնես օդար դոնիմը մեջ կամ բանթոգի մեջ քիշերը մուտին արտնցար եւ գուզես փաղնիկ երթալ։ I mean, now I have like Muti iPhones match. so you can check your light where you are. But before, you wouldn't turn on the lights. You're asleep, you're half asleep, so you're trying to step slowly, tread softly, look with your hands more than anything else to see you're not going to bump into anything. Մուտի մեջ երբ որ է եւ բզդիկ հերացայինը ճունից լույս տալու այդ օդար դեղի մեջ ինչպես խարխապելով ցերկդ երգարելով փանիմը չիզարնելու ուշադրություն ընելով գչանաս հարաճ երթալ։ Imagine that feeling, but all of mankind stuck in it because of sin. Եվ երևակայենք որ բոլոր մարդկությունը այդ ըսկացումին մեջ է խավարի մեջ մեղքի The պատճառով։ darkness that blinds us is a sin that we accepted that we can do things better than the way God had it planned. Եվ ադիգա մեղքի մեջ որ մարդկությունը գիտնա խորելով որ մենք ավելի լավ գնենք աստուծմե ինչ որ բիտնենք ադի մեզ մթության մեջ։ And now we're reaching and groping and trying to find where God is. Եվ գչանանք հիմա մութին մեջ փնդրել Աստված ուր է։ And I love the last part that he says. He says, it is that though he is not far from any of us. Եվ վերջի մասնալ գսե ինքը հերու չէ մեզ մե։ If you feel distant from God,
it's because you've made yourself distant from Եթե God. Աստուծո մե հերու գսկաս, քանի որ թուն ինքսինքդ հերու բահածես Աստուծո։ Because he's made himself available for us. Քանի որ ինքը մոդ է մեզի։ And we're able to reach him. We're able to find him. Եվ պատրաստ է որ գտնենք զինքը, եթե փնտրենք։ 28th verse is very important, 28-րդ համարը շատ կարևոր է։ especially to the philosophers that were all sitting there. Մանավանդ այդ փանաստեղծներուն, փիլիսոփաներուն, որ հոն նստած էին, Because he quotes Epimedius, who was in the 6th century, a poet. եւ այդ օրվա փանաստեղծներուն մեգուն խոսածը գսե։ And he tells them that for in him we live and move and have our being. Արդարև գսե անով գաբրինք, անով գշարժինք եւ գանք։ Who do you think Epimedius was talking about? Որու մասին էր որ գխոսեր անիկա։ He wasn't talking about God. Այն ադեն փիլիսոփան Աստծո մասին չէր որ He was գխոսեր։ talking about a God. He was mentioning Zeus or Jupiter, depending on if you're Greek. or Այն Roman. ադեն վա մեծ Աստվածը Զուսը կամ Ջուպիտերը ադիգա է որ գխոսեր իրենց But փիլիսոփան։ Paul uses their own lyrics, their own poets, to describe that there is only one God we're supposed Բայց to worship. Պողոս իրենց բարերը գործած է եւ գսե որ ադիգա մեր քիծած Աստվածն է։ The fourth, 4-րդ կետը Paul describes God as our Father. բացադրե Աստված իբր մեր հայրը։ Now, this is twofold. Երկու մաս ունի։ What Paul describes is a genos, or the offspring, or the genes that we come from. Առաջինը այնպես մգնագարակրե այդ սերունդը որ մեկ ուքանք, And that we have a similar genotype, or we come from the same line of God. ուրեմն այնպես մգներկայացնե որ մենք ալ այդ տեղեն եկած ենք։ And that's true, but the Bible also describes this second type, this adoption that takes place. Ադիգա շիդագե ցևոմը բայց սուքի մեջ կդեսնենք հաջորդ մասը որ որթեքրություն գա մեր դոմ։ So we were created from God, Աստուծո անոր միջոցով ստեղծված ենք, but then sin separated us, մեղքը մեզ բաժնեց Աստուծո։ which is why those who are found in Christ can be adopted back into Ուրեմն God. անոնք որ բայց Քրիստոսով վերստին գծնին Աստված մեզ գորթեք։ But Paul's making a point of that genome, the fact that we came from him, we are him. Գոհս գսե որ իր մե ստեղծված ենք եւ իրեն գնմանինք այդ ցևով։ We talked about this about a year ago. We talked about how we are idols for God on earth. Մենք իբր Աստուծո համար ներկայացուցիչներ ենք աշխարհի վրա Աստված ներկայացնելու։ And this is where the problem lies. Եվ դժվարությունը որ հոսք կա, Because idolatry is mankind's attempt at localizing God. գրաբաշտությունը մարդուն փորձն է որ Աստված գճանա գուրքերու մեջ տնել։ We recognize that we are distant from him. Կընթունինք որ Աստուծո հերու ենք, So rather than going to him, երթալու Աստուծո մոդենալու we create him. կհնարենք Աստվածներ։ We invent him. Մեջտեղ կփերենք Աստվածներ։ We dethrone him. Ցևովը իրական Աստվածը իր քահեն կհանենք։ We domesticate him. Մեր ընտանեկան խումբին մեջ կտնենք։ And this domestication is not one of those nice things, but imagine domesticating an animal. Եվ ընտանի կդարձնենք, երևակայի գենթանիմը ընտանի դարձնենք։ You teach your dog how to sit, and it sits. Շունին ասենք դե փորձենք սորվեցնել նստիր գսենք, օքեյ գնստի։ We begin to teach God how to do our bidding. Ցևովը կսկսենք Աստուծո սորվեցնել ինչ որ մենք կուզենք ինք անե։ We accuse God of being distant when we don't think he can hear us. Փորձենք ասել որ Աստված հերույ է մեզ մե, չի լսեր մեզ։ And we dethrone him from his throne because we say, well, if God would hear us, then he would do something about it. Yeah, We the put same- words in his mouth. Եվ գճանանք ասել եթե իրավ Աստված գլսե ուրեմն փամը պետք է ըներ արդեն։ We assume that we're doing all these wonderful things, though God is going to reward us. Եվ եթե այս լավ բաները ընենք Աստված մեզ պիտի վարձատրե գճանանք ասել։ We belittle the relationship that he's trying to have with Եվ այդ հարաբերությունը կնվաստացնենք ամենափասարակ կերպով Աստծո եւ մեր միջև։ Remember the story of the little girl I gave last week? Անցյալ շաբաթ գիշեր այդ բզդիկ աղջկան մասին որ պատմեցի։ Drawing God, and the teacher said, you don't know how God, and nobody knows how God looks. Բզդիկ աղջնակը աշակերտուհիմը գճանար քծել Աստված եւ ուսուցիչը ասավ
ինչ կգծես, ցուն չես գիտեր Աստված ինչի կնմանի, And she did. She had an idea of what God looked like. բայց ինք իր մտքին մեջ գիտեր ինչպես եւ գճանար գծել։ And the wonderful thing is when we use all those positive and open-minded ideas of who God is based on the Bible to describe to people who God is. Եվ եթե իրավ Աստվածաշունչը հասկանանք, Աստծո մասին հասկանանք, կրնանք նկարագրել Աստված ինչպեսի մեկն է։ But the danger comes when we limit him. Բայց վտանգը գուքա երբ որ Աստված կչանանք սահմանել դուփիմը մեջ տնել։ The idolatry begins the moment we say who God is in accordance to what we want him to be. Գրաբաշտությունը մերալ գուրկ պաշտելը գուքա երբ որ կչանանք Աստծո ասել թե ինչպես պետք է կորձե, ինչպես պետք է վարվի։ We don't understand why we lost our jobs, so we try to explain that God is doing something better. Չենք հասկանալ երբեմն երբ կորձերնից կգործընծնենք, ուրեմն կչանանք այդ հանցանքը Աստված ինչ կչանա անել ադոր վրա And that's տնել։ fine and safe if you limit it only to there, but if you start to actually put it as this is the way God acts, you're stepping in dangerous grounds. Ուրեմն երբ որ Աստծո ըրածները իբր մեր ուզածին պես անել ադիգա վտանգավոր։ We don't understand why a loved one is taken from us so soon. It shouldn't have happened so early. And we try to explain it in different ways. Երբ որ մեզ սիրելիմը կփաժնվի գանուխ կերտա չենք հասկանալ ինչու եւ ադիգա Աստծո վրա կվերակրենք որ այդպես ըրավ ինքը եւ գայբանենք զինքը։ We talked about this a couple weeks on Friday. We don't understand why bad things happen to good people. Չենք հասկանալ ինչու քեշ բաներ կբադահին լավ մարդոց ուրեմն մենք մեր ցևով կբացատրենք ադի Rather than trying to define who God is through these moments, քան թե բացատրելու համար այդ բարականերուն մեջ որ Աստված ով է we should allow God to work through us in those moments. պետք է արդոնենք որ Աստված մեր միջոցով կորձե այդ դժվար բարականերուն So that people know who God is, որ մարդիկ մեզ դեսնելով գիտնան ճանչնան թե ով Աստված է not who we are. ոչ թե մենք ով ենք Because the final point is the most important point. քանի որ վերջին մասը ամենակարևոր մասն է Պողոսի ասածին God is the judge of the world. Աստված թադավորն է աշխարհի In verse 30 and 31, he makes a point about this man being sent to judge the world. 31 եւ 30 համարեն սկսյալ Աստված որ գղրգե մեկը աշխարհ թադելու համար երկրակունտը Of course, the man that he's talking about is Jesus and his resurrection. անշուշտ անձը որու համար գխոսի որոշած մարդը Հիսուս հարուցյալ Հիսուսն է Not two separate gods, but one God who has the power of unlimited. ոչ թե երկու դարբեր Աստվածներ Հիսուս եւ հարություն Աստվածը հաբա Հիսուսը որ հարություն արած է This judgment is going to be final. այս թադը որ բիդելա բիդի թադե վերջին թադաստանը բիդելա Because there's a day set. օրմը որոշված է գսե This judgment is going to be just. այս թադաստանը արդար բիդելա Everything that is hidden will be revealed. ամեն քողարգված բաները մեջտեղ բիդի ելեն And this judgment is going to all come through this one man because of his resurrection. եւ այս բոլորը բիդի բադայի այդ անցին միջոցով քանի որ հարություն արած է John R.W. Stott describes idolatry this way. անցմը ջան անունով գրաբաշտությունը այսպես կբացատրե All idolatry, whether ancient or modern, primitive or sophisticated, is inexcusable, whether the images are metal or mental, material objects of worship or unworthy concepts in our mind. ուրեմն այս Ջան Սկատը գսե որ բոլոր գրաբաշտությունը դարբերություն չներ ինչ տեսակ գուրքերը շինված է դեսանելի տախտագով երկաթով քարով կամ նույնիսկ գուրքեր մեր մտքին մեջ որ շինած ենք ադոնք կբադահին եւ սխալ են որ ըլլան քանի որ մեր ճշտամունքը թեպի անոնց կերտա You don't need to be in a house full of statues to be an idolater. եւ բեկչունիս ըլլալու գսե դաջարիմը մեջ որ գուրքեր կան արցաններ կան որ գուրք կբաշտես You actually become one if you think you're in control of your life. գրաբաշտ գլասալ երբ որ փամը քու ցանկդ
կգարավարե։ that you think you have the power to make it through anything that gets in your way. Եվ եթե գխորիս, որ թուն քու զորությունով, քու ուժով կրնաս ադիգա հաղթահարել եւ այդպես ապրի։ If you think you have the intelligence to wow people around you, Եվ եթե գխորիս, որ իմաստություն ունիս, որ մարդիկ զարմացնես քու կարողություններով։ we talked about the Declaration of Independence. Խոսեցանք սկիզբը ազատության կամ անկախության այդ հաստատակիրին մասին։ This July 4th, think about a different declaration. Այդ ցույց 4-ը երկու քա ուրիշ անկախության մասին թուղթիմը մասին խորիր։ Rather than thinking that I know how to do it better than you guys, I can handle it better than everyone else, rather than signing a Declaration of Independence, Քանթե ասելու որ ես ցեզ մե ավելի լավ կրնամ մնել, անկախ կրնամ ապրիլ, ես ադիգա ստորակրեմ, քանթե ադանք let խորին, us sign a declaration of dependence. ստորակրենք ոչ թե անկախության, հապա ստորակրենք թուղթը որ գախյալ ենք dependence, գախյալ ենք to God. Աստծո իբր գախյալ ենք։ That ոչ թե we անկախության։ recognize that I can't live this life without you. Ընդունելու որ դեր այս կյանքը առանց քեզի չեմ գնար ապրել։ I don't have the strength to wake up any morning. Զորությունը չունիմ նույնիսկ ամեն արդու արթնալու ես ինձի։ I'm not smart enough to be able to do anything else. Խելացի չեմ շատ իմաստուն որ ամեն բան հասկանամ եւ բացատրեմ։ I'm not holy enough. Սուրբ չեմ, սուրբ սրբոց միսեր։ I'm not good enough. Ամենալավը չեմ։ Let God work through each one of you. Թող դերը մեր միջոցով կործե։ Իր Let this, վրա be, գախյալը։ let this be our opportunity to say that I rely on God and His strength. Լա արիթմա այս անգամ որ ոչ թե անկախ եմ, հաբա գախյալ եմ դերոջը վրա։ So that we could be finally rid of idolatry. Որբեսի վերջապես կրնանք այս գուրքերեն ազատիլ։ Let's pray. Աղոթենք։ Heavenly Father, we thank you so much that we can talk to you directly. Երկրավոր հայր, փառք կուտանք որ քեզի հետ անցնական կրնանք We խոսի։ don't have to enter a temple. We don't have to give sacrifices. We don't have to act a certain way, cut ourselves, do things that are so abnormal to reality. Բեք չունենք դաջար մտնելու կամ զոհ մատուցանելու կամ ինքսինքնից գդրդելու բաներ ընելու որ քեզի հետ կրնանք խոսիլ։ You've revealed to us who you are, Թուն ինքսինքդ հայտնեցիր մեզի and you've made yourself available for everyone. եւ պատրաստ ես ընդունելու մեզ։ Lord, let us know the value of this. Գիտնանք այսօր արժեք։ Not only for ourselves, but so that we can share it with the rest of the world. Ոչ թե միան մենք հասկանանք, հապա կրնանք բաժնեկցիլ ուրիշներուն հետ։ Conversations we have with our family members are all directed to letting them know who you are. Խոսակցություններ մեր ընտանեկան անդամներուն, սիրելիներուն հետ բացատրելով քեզ թե թուն ով ես։ We go to school because we want to share what we've learned about you. Դբրոց երթանք, այո, ուսումին հետ նաև բաժնեկցիլ որ թուն ով ես մեր կյանքի։ We want to talk with our family. We want to talk with our friends. All we want to do is to let everyone know that you have changed us. Մեր բարեկամներուն հետ խոսենք, երբ այդ դեռ մեջը նույնիսկ ասելու որ թուն մեզ փոխած ես։ All these things are on the wall right now, Lord. Այդ բոլոր բաները որ բادرում վրա գտեսնենք։ These are all things that can control us in some way. Բաներեն որ մեզ մեկ կամ մյուս ցևով կգարավարեն մեր կյանքերը։ Let us recognize, Lord, that you have built us. You have created us so that we could glorify you. Ընդունենք հասկանանք որ դու մեզ ստեղծած ես որ քեզ փառավորենք։ So instead of focusing on everything that's around us physically, Եվ քանթե կետրոնանալու այդ բոլոր բաները որ մեր չորս կողմն են, we hand it over to you and feed our spirit. անոնք բոլոր քեզի հանցնենք եւ մեր հոգիները գշտացնենք քեզմով։ And we pursue all these things with the one thought, and that is to glorify you. Եվ այս բոլորը անենք այդ նպատակով որ քեզ փառավորենք։ Lord, I pray that we do not confine you to a box that we create in our minds. Քեզ չի սահմանենք բզդիկ դուփիմը մեջ որ մեր մտքերը հղացած են։ We don't limit your unlimited power. Քու այդ անսահման զորությունը չի սահմանենք։ Give us strength, Մեզի զորացուր, speak through us. մեր միջոցով խոսիր Let us have a wonderful rest of the week. եւ մնացած շաբաթը քեզի In կանցնենք։ Christ's name I pray. Քրիստոսի անունով գաղութենք։ Ամեն։